հիշեք, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ինչու եմ այս ֆիլմի անունը դրել հիշեք, որպեսզի հետագայում ովքեր կենթանի կմնան երրորդ համաշխարհային պատերազմի պիկից հետո, հիշեք և հասկանաք և ձեր սերունդներին բացատրեք դրանց հետո, որ չորրորդի ժամանակ ինչ է լինելու, հինգի ժամանակ ինչ է լինելու և պատրաստ լինի ազգը, մարդիկ, դուք բոլորդ պատրաստ լինեք, թե իրականում աշխարհում ինչ է կատարվում, ով է այդ ամենի հեղինակը, ով է այդ թելերը քաշում և այդ տիկնիկները ինչպես են պարում այդ թելերի քաշման ժամանակ, որպեսզի պարզ լինի աշխարհը ձեզ։ Սկսենք Սովետական Միությունից, որպեսզի ամեն ինչ պարզ լինի ձեզ, պետք է անցած ֆիլմերն էլ դիտեք, օրինակի համար հիպոտեկային վարկերը ինչ էին տալիս, ազատ շուկան ինչի համար էր, Սովետական Միությունը ինչի ստեղծվեց, ինչի քայքայվեց և այլն։ Եվ եթե ինչ եմ այսօր ներկայացնում ՍՍՀՄ-ը, շատ կարճ և շատ հակիրճ եմ խոսալու այս ֆիլմի համար, շատ արագ ձևով Սովետական Միության փլուզումից հետո Գորբաչովը կառավարությունը հանձնեց Ելցինին, Ելցինը Պուտինին և երկար ժամանակ Պուտինն է Ռուսաստանի տեր ու տիրականը, ինչպես նաև այստեղ Նազարբայևը, Թուրքմենիայի նախագահը, Ադրբեջանում շատ արագ ձևով հայ Մուսալիբը, կարծեմ, նորից այս ոչխարին դրեցին, երեք Պրիբալտյան հանրապետությունների մասին չխոսենք, նույնը Լուկաշենկոն, ՖՍԲ-ի ծաղրացուն Բելարուսում, և այստեղ նաև այլ փոքր երկրներ, որոնք միայն Կիրգիստանը և Տաջիկստանն են, որ այստեղ սահմանային հարցեր կործանման և աղքատության մեջ են գտնվում։ Նույնը հակառակ պրոցեսը կատարվեց Հայաստանում, Վրաստանում և Ուկրաինայում։ Ամենից շատ նախագահները, ղեկավարները տվյալ երկրների փոխվել են այդտեղ և ամենաանկայուն երկրները եղել են Հայաստանը, Վրաստանը և Ուկրաինան։ Բայց ամենից անկայունը դրանցից եղել է Հայաստանը, դնելով տարբեր սերնդների Լևոնյան այդ խեղճուկ խեղկատակներին, որոնք ազգությամբ հայ չեն։ Այս հանրապետությունները ավելի երկար, ավելի կայուն կարող են դիմադրել երրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, քան Հայաստան, Վրաստան, Ուկրաինան։ Դրա համար, երբ որ 90-ականներին դրանից հետո ցանկացած ֆիլմում նշվում է, որ ինչն է կարևոր ազգի գոյատևության համար, այդ ամենը անտեսած, մի մասը փախակ, մի մասը մնալով Հայաստանում, այսօր այս կատաստրոֆիկ իրավիճակից դուրս գալը շատ դժվար է։ Դրա համար պետք է արագ ձևով, մոտ մեկ ամիս ժամանակ ունեք, ոչ ավելին, պետք է մի 10 օրվա ընթացքում այս խեղկատակներին հանել գցել աղբանոցը և նշանակել հայ ղեկավարներ, արագ ձևով մոտակա երկրներից, ինչպես Իրանն է, նաև Հնդկաստանից, նաև Հարավային Կորեայից, նույնիսկ Ճապոնիա և Շվեդիայից, գնել Ֆրանսիայից, գնել զենքեր և պատրաստ լիներ Ադրբեջանի կամ Թուրքիայի ներխուժմանը, բայց Հայաստանի վրա ատոմային զենք չի օգտագործվի։ Ներկայացնենք նախ Արցախյան պատերազմը։ Արցախյան պատերազմում ինչ տեղի ունեցավ, հետագայում կխոսենք ամեն ինչի մասին։ Ինչպես նշել եմ տարբեր ֆիլմերում և նույն այսօր նշում եմ, Արցախյան պատերազմը Լևոնը հատուկ թողեց, միայն այսքանը ավելին չթողեց վերցնեն հայերը, որպեսզի այսօր այս իրավիճակը լինի։ Բայց դա թողնենք մի կողմ, այս սրիկաներին բոլորին ընտանիքներով ցեղով հանդերձ կախարան և ոչնչացում է հասնում և պետք է դա կատարվի։ Ինչ կատարվեց Արցախյան պատերազմում։ Առաջին երկրորդ անգամ աշխարհում ոչ նորմալ ձևով
այսինքն պատերազմի ձևով ամենից կրվող ազգերի հայերի վրա փորձարկվեց անօթաչու թռչող սարքերը, ֆոսֆորյան այդ զենքերը, որը Պուտինը, կարմիր ֆոսֆորը, որը հենց Պուտինն էր Ադրբեջանին տվել, նաև հրթիռներ տարբեր տիպի, և որին որքան կարողացավ դիմադրել Հայաստանը. Այստեղ անգլոսաքսերը փորձարկում էին, ոչ թե սա պատերազմ էր, որ Ադրբեջանը հաղթեր Հայաստանը պարտվեր, այլ սա փորձարկում էր, թե որքան կդիմանան և որ զենքը ինչ արժեք ունի, արժե այդ զենքը օգտագործել երրորդի ժամանակ, պիկի ժամանակ, թե ոչ, կամ որ երկիրը որքանով է պատրաստ ինչպիսի զենքի, և այդ զենքերը պատերազմում ինչպես են իրենց արդարեցնում, դա էր հիմնական պատճառը պատերազմի, և այս սրիկաները արագացրեցին այդ պատերազմը, քանի որ նաև սա փող էին վերցրել և արագ ձևով Արցախը և Հայաստանի մի մասը հանձնեցին Ադրբեջանին։ Այժմ զգուշացում բոլորիդ, պետք է Սյունիքը և ամբողջ Հայաստանը անառիկ բերդի նման պահպանել, քանի որ բացի թուրք ազերի Հայաստանի վրա էլ հարձակում լինել չի կարող երրորդի պիկի ժամանակ, այս սրիկաներին վերացնել և պատրաստվել։ Եթե դուք գտնում եք, որ կարող եք փախչել այլ երկիր, ապա ցանկացած երկրում նույն իրավիճակն է լինելու, և ձեզ շան տեղել չեն դնելու, ավելի շուտ ձեզ կոչնչացնեն, հասկանալով, որ աշխարհի տերերի նպատակը որն է։ Իսկ Հայաստանում 2 միլիոն մարդը Հայաստանի տարածքի համար դա նորմալ է, և կարող եք մնալ և պայքարել և նույնիսկ պատերազմը հաղթել, քանի որ նաև քրդերի մեծ մասը դրանք հայեր են անուն ազգանուն շուրջ տված, որոնք 100 տարի մնալով իրենց հայրենիքում չփորձեցին հեռանալ և այսօր պայքարում են, և եթե չեք պայքարելու, ապա նրանք կպայքարեն ձեր ոչնչացումից հետո, նրանք կվերցնեն Հայաստանը և իրենք կբնակվեն այդտեղ, քանի որ նրանք նույնպես հայրեր են։ Դրա համար պատրաստ եղեք այս ամեն ինչին։ Այժմ ուկրաինական պատերազմը։ Մինչև ուկրաինական և հայկական պատերազմը առաջի անգամ նրանք այդ ամենը օգտագործեցին Սիրիայում, Ռուսաստանի հեռահար ռակետները, ինչպես հիշում է Կասպից ծովից ինքնաթիռները և Էրդողանի նաև բայրակթարները, և այդտեղ ոչնչացվում էր Սիրիան, և փորձարկվում էր միևնույն ժամանակ ԱՄՆ-ի, Թուրքիայի, Ռուսաստանի զենքերը, նույնպես Իրանի զենքերը, թե որը ինչ արժեք ունի, և որոնց դեմ անգլոսաքսերը ինձ զենքով կրվեն, որպեսզի ընդհանրապես չունենան կորուստներ, և հակառակորդին արագ պատճառեն կորուստներ։ Նպատակը դա էր, հիմնական նպատակը դա, և նավթի գողացումը, քանի որ նավթը հետագայում ամբողջ աշխարհի համար ամենադիֆիցիտն է լինելու, ինչպես նաև մաքուր խմելու ջուրը, որից հետո ուկրաինական երկրորդ պատերազմը Ղրիմը վերցնելուց հետո և այս մասերը Ռուսաստանը վերցնելով, ինչն է նպատակը? Այստեղ նպատակն էր ամերիկյան, անգլիական, եվրոպական զենքերի փոխարժեքը, օգտագործումը ռուսական զենքին ընդդեմ, և տեսնել, թե որը ինչ հնարավորություն, ինչպես նաև Թուրքիայի այդ բայրակթարները, որը ինչ նշանակություն, ինչ արժեք ունի։ Միևնույն ժամանակ այստեղ ինչ է կատարվում։ Նախ, առաջին հերթին, Պուտինին ընդհանրապես հարկավոր չէր, թե Ադրբեջանն ունենար Ղարաբաղը, թե Հայաստանն ունենար Ղարաբաղը, անմիջապես Պուտինը Ղարաբաղը հանձնում է ազերիներին, այսօր էլ հայրը հետ ավելի թշնամանում գյուղ-գյուղ սկսում է հանձնել ադրբեջանցիներին, պատճառը որն է? Անգլոսաքսերը այս ոչխարին դրա համար են դրել, որպեսզի թշնամություն ստեղծի ռուսների հայերի միջև, և թշնամություն իր կառավարության և հայ գիտնական, գիտատեխնիկական աշխատողների, որպեսզի ռուսական զենքը այստեղ կարողանա
պարտվել, ոչ թե հաղթել, այլ պարտվել։ Ձեզ թվում է, թե Պուտինը ուզում է այստեղ հաղթանակ, ոչ Պուտինը այստեղ ուզում է պարտություն, դա անգլոսաքսերի նպատակն է, որը Պուտինը հլու հնազանդ կատարում է իր այս նաև խեղկատակների հետ միասին, նույն այս խեղկատակ։ Այստեղ Պուտինը արդեն և Ռուսաստանը վարկաբեկվելով աշխարում Ուկրաինայում և Ուկրաինայում կրելով պարտություն, Պուտինին տրվում է ազատ ձեռքեր, որպեսզի օգտագործի ատոմային զենքը իբր ինքնապաշտպանության համար։ Ահա թե ինչի համար է այս ամենը կատարվում, որպեսզի դուք ավելի լավ հասկանաք։ Նույնը այստեղ Չինաստանը Տայվանի մոտակայքում կատարելով զորավարժություններ, սա նույնպես անգլիական ծրագիր է, որպեսզի երկիրը նույնիսկ պատերազմի մեջ չէ, Տայվանը, բայց շրջապակման մեջ է և աշխարից կտրված։ Նույն է այս ձևով կարող են, օրինակի համար հարձակվելով Չինաստանը Ճապոնիայի վրա, երկու կորյաները գտնվեն, հատկապես հարավային կորյան գտնվեն փակուղու մեջ, ինչպես նաև Ռուսաստանի այս մասը։ Նպատակը դա է նույնպես ստուգել, թե ինչպես կարելի է բլոկադա անել որևէ երկրի։ Եվ միևնույն ժամանակ այստեղ կկատարվի նաև մոտ ժամանակներս ԱՄՆ-ի փոքր հարձակում Չինաստանի վրա իբր Տայվանին պաշտպանություն, ստուգելու երկու երկրների զենքի հզորությունը և ճշգրտությունը։ Այս ամենը մինչև երրորդ համաշխարհային պատերազմի պիկը, սրանք բոլորը պատրաստություններ են, ոչ թե պատերազմներ են, պատերազմ է մեզ համար, իսկ իրենց համար փորձարկման պալիգոններ են։ Բայրակթար թե, բայրակթարը մենք ինչպես տեսանք, հանկարծակի Թուրքիան սկսեց արտադրել նման ինքնաթիռներ, նույնը Իսրայելը, այժմ էլ սա ամերիկյան թռչող սարքն է, որին իրանցիք է խփել, և այժմ էլ Իրանն է արտադրում, որը տալիս է Ռուսաստանը։ Թռչող սարքերի տեխնոլոգիաները երրորդ, չորրորդ սերնդի ինչի համար անգլոսաքսերը տվեցին աշխարհի տարբեր երկրների, և այսօր նույնպես բազմացնում են տարբեր երկրներում, ոչ թե 5-րդ և 6-րդ 5A, այսինքն սերնդի զենքերը, որոնք իրենք միայն իրենց համար են արտադրում։ Սա ոչ թե նրանց համար է, որ իրենց դեմ պայքարեն, այլ այս զենքերը նրա համար է, որպեսի երրորդ համաշխարհային պատերազմի պիկի ժամանակ, եթե Ռուսաստանը կստեղծեն այնպիսի իրավիճակ Ուկրաինայից պարտվելուց հետո, Ուկրաինան նաև ներխուժի Ռուսաստան, այդ ժամանակ նաև կսկսի Ղազախստան, Չինաստան և այստեղ նաև բունտեր, նաև եվրոպական երկրների, օրինակ Լեհաստան, Ռումինիա, Բուլղարիա և այլն, նրանց վրա իբր Ռուսաստանը ունենալով նաև կեղտեր, կսկսի զենքերը գցել այդ երկրների վրա, նույնը Չինաստանը, նույնը Իսրայելը, Ընկաստան, Պակիստան և նույնը անգլոսաքսերը կսկսեն ոչ թե գցել այստեղ, օրինակի համար այստեղ է, բնակչությունը շատ թե այստեղ կգցեն այստեղ, ոչ թե կգցեն այստեղ, որտեղ մեկ քառակուսի կիլոմետրի վրա մի 5-6 մարդ է ապրում։ Այդպիսով աշխարհի բնակչությունը կպակասեցնեն 2/3 անգամ, մոտավորապես 4 միլիարդ մարդ մինիմում պետք է ոչնչացվի համաշխարհային պատերազմից հետո։ Դրա համար այս խաղերը դուք մեկ դիտարկի, որ ուկրաինական պատերազմ կամ արցախյան պատերազմ կամ Սիրիայի պատերազմ, դրանք պատերազմեր են տեղացիների համար, բայց իրականում անգլոսաքսերի համար դրանք զենքի փորձարկում, ստուգում է։ Դրանք պալիգոններ էին, օրինակ Հայաստան, Արցախ դա պալիգոն էր, Սիրիան պալիգոն,
նույն Ուկրաինան դրանք պոլիգոններ են եւ վերջերս նաեւ անգլոսաքսերը առաջ են քաշում Վրաստանի, Ռուսաստանի դեմ Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի համար, նաեւ պոլիգոն կդառնա Վրաստանը։ Սրա նպատակը դա է, որպեսզի պատերազմից առաջ թուլացնեն եւ ոչնչացնեն որոշ երկրներ, որ աշխարհում մեկ կատարում են, այստեղ ձեզ պետք չէ այս մասին չենք ասում, իսկ մեր շրջապատում ինչ կատարվում է, դա կատարվում է նրա համար զենքերի փորձարկում, եւ հնարավորությունները։ Հիմա կասեք, Ռուսաստանը ինչի բացեց իր հնարավորությունը։ Դա իր տերերի հրահանգն էր, հրամանը, որպեսզի Ռուսաստանը Արցախը տալով ազերիներին զզվանք առաջացնի Պուտինը իր և Ռուսաստանի նկատմամբ հայ ազգից, և հայ ազգի ներկայացուցիչները յան վերջավորությամբ և ռուս անուն ազգանուն կրողները, հազարավոր տարիներ այնտեղ բնակողները, դեռ Քրիստոսից առաջ ներխուժած այնտեղ, և այդ բոլորը կոչնչացնեն նաև բոլոր ռուսական սարքերը նոր արտադրվող և թեկուս արդեն պատերազմ ուղարկվող, և որպեսի Ռուսաստանը պարտվի։ Բայց Ռուսաստանի մեր հայրենակիցները արդեն Իվան Իվանովիչի միջոցով ստացել են նրանք, որ պարտությունը ինչի է գնում, որպեսի Ռուսաստանը նաև կարողանա ատոմային զենք օգտագործել։ Ահա թե ինչի Ռուսաստանը շեղվեց իր բարեկամ միակ հենակետ Հայաստանից, թշնամացավ Յանուշենկոին հանելով Ուկրաինայից, թշնամացավ Ուկրաինայի դեմ, և այսօր այս ամենը դրանք բոլորը խաղեր են և նախապատրաստություն է երրորդ համաշխարհի պիկին։ Իսկ հիմա կասեք, ատոմային զենքերը հասկանալ է, որ գցեն մոտարապես մի 5-10 միլիոն մարդ միանգամից մահանա, բա այդ անօթաչու թռչող սարքերի իմաստն էլ նա է, օրինակի համար, եթե վերցնենք Բրազիլիան, Բրազիլիայի հետ ինչ-որ կոնֆլիկտ ստեղծելով, ոչ թե Բրազիլիայի վրա նույնպես գցվի կամ իրենց մոտ երկրների վրա գցվի ատոմային զենք, օրինակ Մեքսիկայի այս մասում, այլ այդ թռչող սարքերով Բրազիլիայի հարցը լուծեն, Բրազիլիան օրինակի համար 120 միլիոն է, դառնա Բրազիլիան 20 միլիոն, և այդպիսով լռեն, Բրազիլիան էլ հանձնվի։ Ահա թե ինչ է հարկավոր նաև այդ թռչող սարքերը, և անխնակ քանակով սկսում են և Թուրքիա, և Իրան, և Իսրայել, և այլ երկրներ արտադրել, դա նրանց սրահանգն է, որ այդ հնագույն տեխնոլոգիաները տվել են անգլոսաքսերը նրանց, որպեսզի այդ ամենը կատարեն։ Դրա համար մենք ժամանակ չունենք, իսկ եթե որևէ մի հայ մտածում է, որ փախչելու տեղ ունի, մեր բոլորի փախչելու տեղը Հայաստանն է, քանի որ ամբողջ աշխարհն է ահ ու բոհի մեջ լինելու։ Ոչ ոք, բացի 0.1% հայերից կարող են փախչել այստեղ, Կանադա, Ավստրալիա, մնացածը և այստեղ նույնպես լինելու են պատերազմեր, քանի որ այդքան բնակչություն նաև ԱՄՆ-ին հարկավոր չէ։ Իսկ նաև այլ երկրներ փախչելու համար միակ տեղը նաև Մոնղոլիան, եթե կարող եք փախել, եթե չէ, օրինակ Եվրոպայում բնակվողները և այլը, բոլորը պետք է փախչենք Հայաստան, և Հայաստանում այսօրվանից սկսած 10 օրվա մեջ ամենաուշը պետք է փոխվի Նիկոլյան այդ լպրծուն բանդան, որից հետո նորմալ հայերը սկսեն զենք գնել, և այդ զենքով մենք միայն պետք է պաշտպանվենք ոչ թե ատոմային, այլ բայրակտար կամ նման հարձակումներից, Ադրբեջանից և մասնակի հնարավոր է Թուրքիայից։
իսկ ատոմային զենք Հայաստանի վրա չի գցվելու։ Եվրոպական մի շարք երկրների վրա նույնպես ատոմային զենք գցվելու է, բացի իրենց մոտ գտնվող երկրներից, որպեսզի իրենց օդը և ջուրը չոչնչացվի։ Այսքանը, եթե հասկացաք, փախչելու տեղ չունենք, իսկ այս ամբողջ պատերազմները, որոնց մասին ձեզ ոչ ոք երբեք չի ասի և չեք էլ լսի, քանի որ ոչ ոք իրեն թույլ չի տա, այսքան մանրամասը ճշգրիտ ձեզ ներկայացնի, բոլոր խոսացողներին պետք է մեկ ժամ, երկու ժամ խոսեն, ձեր ուղեղը աղբով լսնեն, ինչպես միշտ է դա կատարում, բայց այս ամենը, ինչ այժմ կատարվում է թեկուզ միայն Ուկրաինայում, նպատակը դա է, որպեսի Ռուսաստանը թուլանա, պարտվի, որպեսի ունենա ալիբի օգտագործելու ատոմային զենք, որպեսի երրորդ համաշխարհայինը ատոմային զենքով սկսվի պիկը, երրորդ արդեն սկսված է պալիգոններում Հայաստան, Սիրիա, Լիբիա, Լիբանան, որոշ չափով Վրաստանի այդ փոքր հանրապետությունները, Ուկրաինա, այդ ամենը տեղի է ունեցել և ունենում, իսկ պիտի ժամանակ արդեն պետք է միայն անօդաչու թռչողներ կամ ռակետներով հեռվից ոչնչացնեն որոշ երկրներ, իսկ հիմնականում մեծ ոչնչացումները պետք է կատարվի ատոմային զենքի միջոցով, բայրակթարներ և այլն այդ թռչող սարքերին ամերիկյան, որոնք տեխնոլոգիան և լրիվ տեխնոլոգիան կառուցելու սարքավորումներից բռնաստվել են թուրքերին կամ իրանցիներին կամ Իսրայելին և անունը դրել են, որ իբր նրանք են արտադրում։ Այս ամենը և դրա համար պետք է հասկանալ, և Նիկոլին շատ շուտ, եթե ռադան էիք, ապա իսրայելական այդ անօդաչուները կպայքարեին Հայաստանի կողմից բայրակթարները նրանց կողմից, և անգլոսաքսերի համար մեր իմիջը կբարձանար նրանով, որ մեր մոտ նաև կա դա, և փորձարկվում է մեկը մյուսի դեմ այդ սարքերը։ Դրա համար անգլոսաքսերը այսօր նաև, այսինքն նախապատրաստել էին շատ շուտ Իրանույն նաև թռչող սարքերով, որը Ռուսաստան, Ուկրաինա կփորձարկվի այդ երկու տիպը, երկուսն էլ ամերիկյան են, ոչ մեկը ոչ բայրակթարը թուրքական է, ոչ այդ շախ, չգիտեմ ինչ է կոչում շախեր, սա կոչում ինչ, դա իրանական է, երկուսն էլ ամերիկյան են, փորձարկվում է, որպեսի տեսնեմ, որը ինչ հնարավորություններ ունի և միևնույն ժամանակ մարդկանց ոչնչացնեն թե ռուսական, թե ուկրաինական կողմից։ Դրա համար այսպիսի ձեզ լրիվ փաստավորված ոչինչ նման բան ոչ ոք այլևս ձեզ չի ներկայացնի։ Եվ մի փորձեք փախչել, նորից եմ կրկնում, ունեք փախչելու միայն այստեղ, եթե կարող եք Անգլիա կամ Կանադա, Ավստրալիա և միայն Մոնղոլիա, այլ տեղերում, բոլոր տեղերում էլ լինելու է այդ սարսափելի պատերազմը, բայց մեր տարածքում ատոմային պատերազմ չի լինելու, միայն սովորական զենքերով, ինչպես այդ անօդաչու կամ հրանոթային զենքերով, դրա համար ռադար եք այդ խղճուկ տականքների և պատրաստվեք և երևի կտեսնեք, որ դրանից հետո աշխարի բոլոր երկրներից հայերը կվերադառնան և դրանից հետո կսկսվի իրական Հայաստանի պաշտպանությունը, իսկ եթե չէ, քրդական անուն ազգանունով հայերը Թուրքիային հաղթելուց հետո նրանք և հայկական արևմտյան հողերը և Հայաստանը կվերցնեն և իրենք կբնակվեն այդտեղ, քանի որ իրենք նույնպես հայեր են։ Սա շատ լուրջ, ամենալուրջ հարցն է և
թե ինչ է կատարվում աշխարհի գլխի տակ փափուկ բարձրած իբր ուկրաինական պատերազմը, հայ-հայ այսօր թե վաղը պետք է Ուկրաինան հաղթի, մի կողմից էլ ռուսական պրոպագանդան, բայց սա միայն փորձարկում է և Պուտինին, Ռուսաստանին նվաստեցում, որպեսզի սկսի երրորդ համաշխարհայինը ատոմային զենքով. Այսքանը և պատրաստվեք Նիկոլյան խղճուկ բանդային վերացնել Հայաստանից.